Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է այսօրվա իմ հյուրը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանն է, բարի երեկո, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Բագրատյան, օրեր առաջ բրիտանական Telegraph պարբերականի լրագրողը Նիկոլ Փաշինյանի հետ հարցազրույց էր վարում, մի քանի անգամ կրկնեց նույն հարցը, արդյոք Պուտինին ձերբակալելու հրաման կտա Նիկոլ Փաշինյանը, եթե Պուտինը գա Հայաստան միջազգային քրեական դատարանի որոշման հիման վրա, Փաշինյանը անընդհատ խուսափում էր, պատասխանեց եւ ասում, թե իբրև թե Հայաստանում քնչական, դատական մարմինները այնքան անկախ են, որ ինքը հրահանգներ չի տալիս, այսինքն միանշանակ նա չպատասխանեց Պուտինը, եթե գա կձերբակալի, թե ոչ։ Հիշեցնեմ հեռուստադիտողին էլ, որ դեռևս 2023 թվականին, երբ որ Հռոմի ստատուտը վավերացնում էր Հայաստանի իշխանությունը, Կրեմլի խոսնակ Պիսկովը հայտարարեց, որ դա թշնամական քայլ կլինի։ Այս հայտարարությունից հետո, հարցազրույցից հետո Փաշինյանի Պիսկովը ասել է, որ Հռոմի ստատուտին Հայաստանի միանալը նոր իրողություն է ստեղծել, չի կարող այն բացասական ազդեցություն չունենալ։ Մի բան էլ հիշեցնեմ, այնուհետև անցնենք զրույցին, դեռևս Հռոմի ստատուտի հարցը, երբ որ քննարկվում էր, միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը պնդել էր, թե պետությունների գործող ղեկավարները իմունիտետ ունեն, ուստի Ռուսաստանի նախագահի ձերբակալություն չի սպառնում, եթե նա ժամանի Հայաստան։ Փաստորեն այդպես չէ, նաև Արաղ Ղազարյանը, միջազգային իրավունքի մասնագետ, ասում է, եթե չձերբակալի Հայաստանը Պուտինին, այդպիսով կխախտի Հռոմի կանոնադրությունը, որին նա միացել է։ Խնդրեմ, նոր թշնամական դեմարշ փաստորեն Ռուսաստանի նկատմամբ, ինչ վտանգներով է սա հղի։ Գիտեք, ոչ մի հարցում Փաշինյանը սկզբունքային չէ, եւ ես կարծում եմ, որ Պուտինը Հայաստան գա, ոչ ոք էլ նրան չի ձերբակալի, եւ այս անգամ ինքը արդեն խնդիրներ է ունենալու Հռոմի ստատուտը ստորագրած երկրների հետ։ Բալավ, եթե ես բոլոր գիտես, ինչ ես այդ բոլորն անում։ Իդեմս Փաշինյանը մենք գործ ունենք անզուսպ, էմոցիոնալ, մի ժամվամը տրամադրությունն ու մտադրությունները փոփոխող, գործողությունները ոչ թե տրամաբանությամբ, այլ այսպես ասեմ, գեղական էմոցիաներով բացատրող մի անձնավորություն, և հերթական անգամ ինքը զոհ է դարձնելու Հայաստանի Հանրապետությունը։ Բոլորովին պարզ էր, որ ժամանակը չէր Հռոմի ստատուտը վավերացնելու, մանրամասն բուն եվրոպական երկրների մեջ ոմանք չեն էլ վավերացրել։ Ինչի՞ է դա Հայաստանը անում, ինչի՞ առաջ գցում, ինչի՞ լուրջ պրոբլեմ բերում մեր երկրի վրա, որը ինքը չի կարողանում պաշտպանել, ինձ համար դժվար է ասել։ Ակնհայտ է, չէ՞, որ Տելեգրաֆի լրագրողը հիմնականում այդ հարցի պատասխաններ ուզում ստանալ։ Այդ հարցի պատասխանը եւ ստացավ մի հիմար պատասխան, որովհետեւ նրանք, ովքեր համբերություն են ունեցել, կարդացել են, բոլորը ձեռ են առել, թե քեզ հարց են տալիս, պատասխանի։ Իրա կարծիքով ինքը շուստրություն արեց, հասկանում եք, լրջագույն հարց են տալիս, ինքը շուստրություն անում, շուստրությամբ երկիր առաջ տանում, դե շուստրությամբ գնա սահմանները պաշտպանի։ Իդեպ, տեղի ունեցավ ներքին հանդի դեպքերը, որի արդյունքում մենք 4 զոհ ունեցանք, զոհվածներից մի քանիսը մանկահասակ երեխաների հայր, ցավակցում ենք իդեպ նրանց հարազատներին, ընտանիքներին, և հակառուսական թևը սկսեց հաջորդ թեզը առաջ մղել, որ սա ռուսները ադրբեջանցիների հետ պայմանավորվածությամբ համաձայնություն էին տվել, և Ադրբեջանը այս քայլին գնաց, ագրեսիա կիրառեց։ Ուզում հարց տալ այդ հակառուսական թևին, որն է ապացույցը։ Չունեն, ուղղակի ասում են։ Այդ տականքն է, պետություն է կործանում։ Փաշինյանի հետ միասին պետություն է կործանում։ Որն ապացույց ունեք։ Ներքին հանդում ձեզնից մեկը եղել է։ Ներքին հանդում այն ինչ եղավ, չէր կարա չլիներ։ Հələ լավ է, հիմա եղավ։ Ձեր հետ հաղորդման ժամանակ 2022-2023-ի սկզբին մենք եղել ենք կապանում։ Մեծ խմբով։ Եվ մի խումբ փորձեց այցելել ներքին հանդ, այս ժամանակ բացահայտեցինք, որ օրերը, այդ օրերին Սուրեն Պապիկյանը թշնամուն է զիջել 27-40 կիլոմետր այդ տարածքում, 23 թվականի սկզբներին։ Այս նույն ժամանակահատվածում էր հենց։
Et arahetov, araheti vrea iren kangnatsen. Herravorutyun vor anstumes, yete uzumes gyugh gnal, vonsor yes yev u zer michev herravorutyun aisens. Inchi tishnamin lrv chi pakum gyugh chi mtnum. Nakati unetsek, mishar gyugher mot 10-nyak gyugh Hayastan Hanrapetutyan taratskis tishnamin dartsela animas, endegh mart chi aprum, kamel vorosh nerkavtsichneri iravunk en tali mtnen helnen. Adrebejantsik nuyni stugumen ete et gyugh benaki cha mtnum helum te cha. Բայց իրանք փաստացի գյուղը չեն գրավում, որպեսզի սա եթե բնակա տարածք կարող են գրավել, բայց եթե բնակավայր են գրավում, ոնց որ խոստովանեն ագրեսիայի մեջ, առայժմ հրաման չունեն բնակավայր գրավելու։ Ոչ Վարդենիսում, ոչ Սիսիանում, ոչ Գորիսի հատվածում, ոչ Կապանում։ Հասկանում եք։ Մենք այս ժամանակ ասում ենք, այդտեղ ուտեղ ոնց ես պաշտպանելու դու։ Այդտեղ հայկական դիրքը դու դնում ես այդտեղ հայկական դիրքի վրա, ասենք 5 մետր բարձր կամ 10 մետր բարձր թուրքը կանգնած ավտոմատով։ Դե ասում են Հռոմի ստատուտի մասին Փաշինյանի հայտարարությունը գլուխները պատով են տալիս դրանց սաղին դե ստի համար պետք է ձերբակալել ինչպես նաև էս ԿՊ-ն որ եկա բոլորին խապեց ու եկավ իշխանության սուտը այդպես մի բան ո՞նց կա Ռուսաստանը չէր հարցնի ռեակցիա տալ ներքին հանդի դեպքերը տեղել են 2 ժամ առաջ դրանից հետո է Պեսկովը ելույթ ունեցել դրանից հետո է Պեսկովը իմացել Daily Telegraph-ի Telegraph-ին Նիկոլ Փաշի հարցազրույցի մասին։ Հայց այդ պրոեվրոպական իբրետ ուժերին, որոնք եթե հանկարծ Հայաստանը չգնա իբրոեվրոպական դաշ զրոյանում են Հայաստանում, այդ դրանց պետք է արդեն պատասխանատվություն կանչել։ Ինչի կարելի է նստել, ինչի պատասխանատվություն չկա, երբ որ նստում ես մի երկրի վրա բաներ ասում, կլյուզաներ ստարածում։ Այդպես իբան ո՞նց կարող է լինել։ Պարոն Բագրատյան, փաստորեն ստացվում է, որ ճիշտ են այն մարդկանց կարծիքները, որ Հայաստանը փաստորեն դարձել է արևմուտքի սատելիտը։ Այո, դա ճիշտ է։ Կեղտոտ սատելիտը։ Վրաստանը իրան այդպես կեղտոտությունը թույլ չի տալիս։ Լինի Ռուսաստանը, լինի Ղազախստանը, լինի Բելարուսը, նրանց հանդեպ այդպես բաներ, ամենահայլենդակ բաներ անում Հայաստանը, եւ իսկ Հայաստանի ղեկավարն էլ հելնում հայտարարում է, որ մենք հավատարիմ ենք ստորագրված թղթերին եւ այդ խաղը կազմակերպված է կառավարության կողմից, Փաշինյանի կողմից։ Լկտի խաղը, որը բոլորը հասկանում են, որ դա հենց ինքն է կանգնած։ Ինչո՞ւ եմ դա ասում։ Օրինակ այդ խաղերի մեջ նման մարդկանց ցիտում են, օրինակ մեր եւ ձեր հարցազրույցը երբեք չեն ցիտի։ Ցիտում է մեկը։ Ցիտում է Ազատություն ռադիոկայանը, որը պարտավոր է հավասար շրջված ինֆորմացիա տալ։ Ստերը, կեղծիկները, այս նույնը եղավ Ուկրաինան։ 2022-ի փետրվարի 18-ին ոչ մի պատերազմի բան չուներ Ռուսաստան, ասում էր շարունակեք Մինսկ-2-ի կատարումը։ Զելենսկին Մյունխենում անվտանգության այդ համաժողովում հայտարարեց, որ մեզ արդեն միջուկային զենք տվեք։ Արդեն պարզ էր այն, որ Ուկրաինան ուզում է միջուկային զենք ունենալ, որպեսզի նա կիրառի Ղրիմի դեպ։ Եվ այդ արդյունքը հանգեցեց այն ողբերգության, որի մեջ այսօր գտնվում է Ուկրաինան։ Մենք չենք արդարացնում ագրեսիան։ Բայց նաև գիտենք, որ այդտեղից սկսվեց, ես դա գիտեմ։ Հիմա նույնը ուզում եք, ինչ Հայաստանը վերաստեք, չեք կարում պահեք։ Եվրոպան ձեզ չի օգնում, տեսեք բարելի հայտարարությունը, ներքին հանդի դեպքերը, ի՞նչ հայտարարություն է։ Կամ ուր են եվրոպական դիտորդները։ Ուր են։ Ուր են եվրոպական դեսպանները։ Հա, ամերիկյան դեսպանը ցավակցեց զովածները հայտարարել։ Չասեց է, սխալը որը սպանել է։ ՊԴՊ-ի ներկայացուցիչները հայտարարություն արեց, հետո կողմերին ասեց, որ բայց երբ որ ներքին հանդը գրավում են, ինչի հայտարարություն չեն անում։ Գրավել են չէ՞ ներքին հանդը։ Բայց երբ որ Վարդենիսը գրավում են, ասում են՝ լավ կլինի դիրքերում մնաք։ Ինչ է օգուտը։ Սաթիկ, արևմուտքն ու Եվրոպան ոչ ուժ ունեն, ոչ ցանկություն գան այստեղ զորով Ադրբեջանի դեմը պահելու։ Հիմա մենք սա թողած թշնամենք դարձում Ռուսաստանին։ Եթե Ռուսաստանը չպետք լինի Հայաստանում իրադրության մեջ քաղաքական բանը որոշիչ դեր ունենա, վճռոր, չասեմ, վճռոր, ինչ որ էական դեր ունենա,
Հայ Ռուսաստանը կուզենա, որ Հայաստանը պատկանի Ադրբեջանի ու Թուրքիայի, վերջ, ոչ թե արևմուտքին։ Արևմուտքն էլ դրան կգնա։ Եթե ինչ խաղերը կան, հակառուսական չեն միայն խաղերը, ցանկացած խաղ, որ հակառուսական է, միայն ժամանակ հակաիրանական է։ Դարել ես երկիրը պարտության, պարտվել ես, հիմա էլ դες խաղեր ես տալիս, հռոմի ստատուս ես հաստատում, Իրանի դեմ ես աշխատում ամենտեղ, ամենտեղ։ Այսինքն, կռուգով մենք ունենք շրջապատված ենք թշնամիներով, հա, իշտ Ադրբեջանն ու Թուրքիան թշնամին հետ պարզ է, թշնամին ենք դարձնում Իրանին և թշնամին ենք դարձնում Ռուսաստանին։ Բայց Եվրոպան ուրա, ինչ է կարողանալու անել դրա դեմ, ո՞նց է օգնելու ենք։ Բայց Եվրոպան էստեղ ազնիվ է, այն իմաստով, պարոն Բագրատյան, և եվրոպացի, և ամերիկացի պաշտոնյաները հայտարարում են, որ իրենք չեն գալու օգնելու, իրենք չեն անելու։ Առավելևս ինչ ես ուզում, հիմա հարց եմ տալիս քեզ, ինչ ա ուզում Փաշյան, այսքան բան չի հասկանում, ուզում ա հայ ժողովրդի կործանում, ինչ ա ուզում, ինչու այդպես վարվում, Սաթիկ։ Դե դրա համար չեմ հասկանում, հա, որտեվ դրա համար որ ասում են իրենք արևմտյան, ես չեմ հավատում, որ դա ես հասկանում եմ ինչա կատարվում, որովհետև եթե ինքը Ռուսաստանի ձեռք չտա իր կարճ խելքով, Ռուսաստանը իրեն մի օր տշելու է, այսինքն Ռուսաստանը չի գալի մարդուն հանում, ասում է մարդը պետք լինի, բայց դադարելու է օժանդակելուց, նա հասկանում է, որ ինքը ոչ ցանկալի ղեկավար է Հայաստանի Հանրապետության, քանի որ ինքը ունեցել է հակառուսների ալիք, դա երբեք չի մոռացվում։ Ինքը ըստ էության հակառուսական մարդ է, ոչ թե նրա համար, որ ինքը այնքան խելացի է քննարկել Ամերիկան, լավը, Եվրոպան թե Ռուսաստանը, նրա համար, որովհետև նրանք թքած ունեն Հայաստանի նոր ղեկավարը, ընդամենը մի հատ հակառուսական տիպ լինի, այդքան բան։ Պարոն Բագրատյան, ինչ է նշանակում, երբ որ ասում է Եվրամիությունը արդեն տարածաշրջանում է, Փաշինյանն է այդպեսի հայտարարում։ Այդպես բան չկա, Եվրամիությունը տարածաշրջանում չի, չէ ու չի լինի, Եվրամիությունը Հայաստանում չի լինի, որտեվ երբ որ կորոշվի, որ Հայաստանը պետք է լինի Եվրամիություն, որոշում կկայացվի, որ Հայաստան չպետք է լինի, այն կտրվի Թուրքերին։ Թուրքիան նույնիսկ Եվրամիության անդամ չէ, չի կարողանում դառնալ, հիմա ինչի՞ պիտի։ Հասկացա, բայց Եվրամիության անդամ չէ, հիմա էլ նույնիսկ ոչ մի Եվրամիությունը Հայաստանում չկա ու չի կարող լինել։ Դա չեն հանդուրժի Իրանը, դա չեն հանդուրժի Ռուսաստանը, դա առավելևս չեն հանդուրժի Թուրքիան ու ադրբեջանցիները։ Այդ հեքիաթները թող իրեն թողրեն, խափում այ ամեն անգամ մի բան է գտնում, չէ՞ խափելու։ Մեկ ասում են Ղարաբաղը մերն է ու վերջ, հետո ասես ոչինչ Հադրութը կտանք, ոչինչ Շուշին կտանք, հա դրանք մեղավոր են ռուսները, հետո ասես դե մի աստիճանի չեսնենք արքավիճակը, հանգիստ ապրեն Ղարաբաղում, իջեցրինք մի աստիճանը, չէ 8 աստիճան իջեցրինք, հանին հայերին լարեցին ընդ։ Հաստորի Մարուկյանը ճիշտ էր, այն Մարուկյանը ճիշտ էր ասում, այս տաղավարում ինքը ասաց ովքեր են եվրոպական մի շարք երկրներ, Մինսկի համանախագահ երկրներ, ինքը ասաց ովքեր են ասել նշաձողը իջեցրեք, Մարուկյանը հստակ ասել էր, հաստորեն ճիշտ էր Մարուկյանը, իջացինք, չէ, այն էր ո՞նց իջացինք, հա թողեցին Ղարաբաղցի իջացրեցին, ավելին Ադրբեջանն ասաց եկեք փեսա գալիս եմ պասպորտները ստանանք, մարդիկ զեն չեն անում, բայց ասաց ասելա քիչ, ես ոբշե Ադրբեջանն ասաց, ես կատաղած եմ դրան, սկս ռմբակոց են, իսա անդադ հայտարարում են, նա ռմբակոց մերս ասում էր Ղարաբաղ Ադրբեջան է, նա ռմբակոծում է, նա ասում է Ղարաբաղ Ադրբեջան է, օգնեց էլի չակերտավոր ասած արցախցիների, կամ Հայաստանից այն որ ասում է Արադ Միրզյանն ասում է 240 կիլոմետր Ալեն Սիմոնը, 1440 կիլոմետր թշնամուն ազմած է, խնդրեմ Ներքինանդի, գիտեիք այդ պրոբլեմի մասին Ներքինանդի։ Չէ, որ ցերերի նկատմամբ այդ վերաբերում գնացել է մարդու իրանքի պաշտպանը, գնացել է Ներքինանդ, Նիկոլ Փաշան թող գնա Ներքինանդ, տես կարա մտնի գյուղը, մեր հայկական գյուղն է, տես կարա մտնի, գյուղի դաշտեր արգիները վաղուց ադրբեջանցիներն են, մշակում են նույնիսկ, մերք են հավաքում արգիների միրգը, թող գնա, տղե է թող գնա, այդ իր էպաց քաշանա։ Իդեպ հետաքրքիր էր, որ օրեր առաջ Միացյալ Նահանգները սովորության համաձայն իր քաղաքացիներին զգուշացնում է, չէ, որ եթե վտանգ է կանխատեսում, ինչ-որ տեղից չգնա, այդ թվում ուժերը թող մեղադրեն Միացյալ Նահանգներին, հա։ Ինչու՞, չէ, Սյունիքի հետ կապված նաև զգուշացում է, չգիտեինք հերթական է, թե ինչ-որ բան, հա, մամուլում էլ հրապարակվեց այդ մասին։ Լավ, Ալիևը պահանջում է Էրդողանի հետ միասին, նույնիսկ Էրդողանը շատ չի էլ խառնում, որտեվ Ալիևը իր փոխարեն իր շահերը, իր հետաքրությունները ներկայացնում է, միանգամից բարձրաձայնում է, ասում է պետք է սահմանադրությունը փոխեք, փոխեք սահմանադրությունը, հա, ընդ որում Փաշինյանը զուգահեռ է անցկացնում, մի կարմիր շորի հետ է համեմատում, որ ցլերով շրջապատված ենք, պետք է այդ կարմիր շորը հանենք, որ ցլերը մեզ չհոշոտեն, չխժռեն, բայց մյուս կողմից նաև ասում է, եթե նույնիսկ սահմանադրությունը փոխենք, հա,
ու այսինքն այդ կարմի շորը հանենք, երաշխիք չկա, որ այդ ճանապարհը կանցնենք ու մեզ չեն հոշոտի։ Պարոն Բագրատյան, դուք վարչապետ եք եղել ծանրագույն ժամանակաշրջանում, դուք հարաբերություններ եք ունեցել տարբեր երկրների վարչապետների հետ, նախագահների հետ, դուք հետևում եք աշխարհում ինչ է կատարվում, դուք կարող եք ասել պատմությանը հայտնի է նման մի երկիր, որի ներքին կյանքը թելադրում է, օրակարգը թելադրում է այլ պետություն, որ Ալիևը 21 թվականին գոնե բացահայտ հայտարել էր, որ պետք է սահմանադրությունը փոխես, Թուրքիան ժամանակին էլ չէ, 90-ականներին էլ էր միշտ ասում, որ ցեղասպանության ճանաչումից պետք է հրաժարվեք, սահմանադրության հարցեր բարձրացնում, բայց Հայաստանի ոչ մի իշխանություն երբևէ չկատարեց նրանց պահանջները։ Հիմա դուք գիտեք պատմությանը, հայտնի է նման օրինակ, որ ուրիշի թելադրանքով սահմանադրություն փոխվեց։ Որ կետեն, կետար կետ հարցնում, որ կետնա ուզում փոխի։ Ու դու ուտեղ ուրիշ բան հասկանաս, ինչա ուզում ինքը անի։ Էնպես որպես այդ մարդուն մենք զգում ենք, ոչ ոք չի զգում։ Հիմա սահմանության փոխելու հարցը։ Իհարկե նման պահանջ պատմության մեջ չկա։ Մեր սահմանադրությունում ոչ մի հակա-ադրբեջանական և ոչ մի հակա-թուրքական տար չկա։ Նրանց մասին հիշատակում չկա։ Սահմանադրության պրեամբուլայում հիշատակվում է հռչակագիրը։ Նկատի ունենալով հռչակագրի պահանջները։ Հիմա Ադրբեջանն էլ հռչակագիր ունի, Ռասուլզադեն էր գրել 100 տարի առաջ և իրան սահմանադրությունը հիշատակվում է դա, Ռասուլզադեն հայակեր, մարդակեր, գարզանը, հիշեցնեմ Ադրբեջանի, եթե Նիկոլ Փաշինյանը չի հիշում, երեք հատ մարդակեր, հայակեր մարդիկ ունեին, Խանխոյսկին, Թոփչուբաշևը և Ռասուլզադեն, հիմա հատ հատ հարցուր, ինչն է ուզում փոխի սահմանադրությունը։ Հիմա ուզում է ձեր չի տալի։ Հատ հատ ասա, հատ պատասխան։ Սահմանադրության հրճակագիրը, հրճակագիրը ձեր չի տալիս։ Պետք չի հաստորեն։ Արցախից հերթով գնանք, չէ՞ հերթով գնա, չէ՞։ Հողը պետք է հանել։ Հիմա կտենաք ինչ են հերթով գնում։ Մի րոպե։ Սահմանադրությունը ինչ են փոխում։ Թող դնի ազգային ժողովը մեծամասնությունը հրճակագիրը փոխի։ Ինչա փոխում սահմանադրությունը։ Որ ԿՊ-ի վրա չընկնի փոփոխությունը, որ ժողովրդի ջեբը գցի։ Հրճակագիր ընդունել է գերագույն խորհուրդը, չէ՞ Սաթիկ։ Այո։ Այո, գերագույն խորհուրդը փոխի։ Թող փոխի, հրճակագրում դա 5-րդ կետն է, բանի, 4-րդ կետն է, Հայաստանի, որտեղ հիշատակվում է, հիշատակվում է։ Հայաստանի հայկական ԽՍՀ-ը եւ Արցախի հանրապետության խորհրդի որոշումը 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը։ Դիր փոխի, գտնում ես ճիշտ, հա, պատասխանացում վերսի կովրա, ուր ես դնում, այդ ներքին հանդում էտի, որ դնելու ես, հետո էլ հեռուստացույցով ել ելի տունարած չեն այս ընտեղ հեռուստացույցով չեն տեսնում, գնալու են քվերկեն էլ ես իզ վիրավիճակում կեզ կող, որ ասում ես կարմիր կով, կապում ա չէ ինքը, ասում արա հատ է ճիշտ ասում, բա ոնց ասում, եթե ցլեր կան կարմիր կովը, կարմիր շակուստ տան։ Մանավանդ, որ իրենք ասում են, եթե չփոխենք պատերազմ է լինելու։ Մի րոպե, եթե փոխենք պատերազմ է լինելու։ Փոխելուց հետո անիմաստ է պատերազմ չանելը։ Հաջորդ հարցը դու։ Թուրքիայի ցեղասպանության պահանջի մասը հանել սահմանադրությունը։ Ուրեմն սահմանությամ գրված է, ցեղասպանության պահանջ չկա։ Կա ցեղասպանության ճանաչման պահանջ։ Բա ոչ 42 երկիր ճանաչել է։ Մենք ուզում ենք, որ մեզ արտասա այդ երկրները, որ ճանաչել են, 42 երկիր, Ռուսաստան, Գերմանիա, Ֆրանսիայի սենատը բանաձև ընդունեց։ Ինչ? Ֆրանսիայի սենատը բանաձև ընդունեց։ Ֆրանսիան միրոպե, որոշ երկրներում քրեականացված է։ Ուզում ես, որ դրանք մեզի անվանեն ապահովիչ, ասեն, մենք արդեն ժողովրդին ապահովեն։ Տղա ջան, եթե պիտի փոխես, ժողովրդին հանգիստ թող այ ժողովրդին։ Նույն հրճակագրի 11-րդ կետն է։ Գերագույն խորհուրդն ընդունի, գերագույն խորհուրդը փոխի։ Ղարաբաղի հարցը ոնց էր, գործումն էր Մինսկի խումբ, առհամարելով Մինսկի խումբը, Փաշյան հայտարարել Ղարաբաղ Ադրբեջանը ու վերջ, վերջացավ արդեն Մինսկի խումբը, այդ չկա, չի կարող լինել։ Պտե մինչև Փաշինյանը, Ալիևը ինտենսիվորեն աշխատում էր Մինսկի խմբի դեմ, Փաշինյան այո, չէր հաջողվում, ավելին ասում էր միջազգային հարթակներում, դատարաններում պետք է դատի տան ԵԱԿ-ը Մինսկի համանախագահողներին, ասում են Հայաստանը հաջողորդություն է, որ ժողովուրդը փոխի, դրանից հետո հետ չլինի 42 երկրի ցեղասպանության ճանաչումը։ Ինչ ա դա լինելու։ Վերջ, դա վերջ, էլ չեն ճանաչում ցեղասպանություն, էլ զսպող բան չկա, թուրքեր հարցակվեք,
Ինչ են անել, կոտորեք չեն ճանաչելու։ Մեկ Հայաստանում այսպես ղեկավարներ են գալիս, որոնք արդարացնում են։ Որովհետև եթե ժողովուրդը ռեֆերենդումով փոխի այդ ցեղասպանության ճանաչման կետը, դա նշանակում է ժողովուրդը հրաժարվում է ցեղասպանությունից։ Խաչատուր Սուքիասյանը հայտնի մականնով գործարարը ասում է, որ մենք պետք է հրաժարվենք դրանից, ասում է, ես թքած ունեմ ով ճանաչում, ով չի ճանաչում, ու ասում է, մենք չենք կարողանում զարգանանք, եթե այդ կետը ցեղասպանության ճանաչման մասին, կետը սահմանադրության մեջ կա, ասում է։ Այդ ինքը չի կարող զարգանալ, կարող է իր փողերը նպակասել, ինքը չի կարողանում զարգանալ։ Մենք ինչ գործ ունենք Խաչատուր Սուքիասյանի հետ։ Նա որովհետև մտավորականն է դարրել, որ այսօր էլ այս բաներ ասում։ Ես հիշում եմ, ի դեպ այստեղ ժամանակին պրեսինգ ակումբը կար, փակ քննարկում էր, եւ երբ որ դուք խոսում էիք Խաչատուր Սուքիասյանը ինչպես այսպես սուս-փուս ձայն անգամ դուրս չեր գալիս, հիմա ակնորա կտրել, որտեվ անգրագետների մոտ ինքը բանա, գրագետա Երևանում, իհարկե։ Ես հիշում եմ, պարոն Բագրատյան, հենց այստեղ էր, այս տաղավարի տեղում էր այդ ակումբը։ Հա, Սաթիկ ջան, եւ երկրորդը, եւ ուզում եք ցեղասպանության կետը մեղմ եք կամ բանա Թուրքիային ուզում եք քծնել։ Ձեր ազգային ժողովը ընդունեք։ Ինչ եք ասում, էդիքը հանրակրվեի խեք դնում։ Հանրակրվեի կարիքը դեռ չկա, գերակուն խորհրդի որոշումը, սահմանացումը տեսքի չկա։ Հասկանում ես։ Սահմանացումն ասում է, ընդունելու հռչակագրի բաները, չէ՞։ Դու գնացեք հռչակագրի այդ երկու կետը Ադրբեջանի Թուրքիայի մասով փոխեք։ Վերջացավ։ Ինչ եք դնում հանրակրվեի։ Այսինքն որ գնաք ասեք դեմ ժողովուրդն ուզում։ Այդ ինչ քսնել է, այդ ինչ քամակ մտնել է Թուրքիային ու Ադրբեջանցիներին։ Որինչ, որ 5-ի տեղը, 4-ի տեղը ներքին հանդուն սպանեն 15-ին։ 20-ը սպանեն։ Հպարտություն ունեք թե՞ չէ։ Ո՞նց եք աշխարհի աչքին նայելու։ Ո՞նց եք դրանից հետո գնալու Գերմանիա։ Շոլցի աչքերին նայելու, գերմանացի ժողովրդին նայելու, ամերիկացի ժողովրդին նայելու, Բայդենը ընդունած չէ ցեղասպանությունը։ Բայց եթե ցեղասպանությունն էլ վերջ եք տալու, դա նշանակում է, եկեք մեզ ինչքան կոտորեք, ինչքան էլ կոտորեք, անպատիժ եք մնալու։ Վերջ պատմությանը։ Վերջ Հայաստան, վերջ ցեղասպանություն, վերջ, չգիտեմ, էլ սևեր, բան, խոսակցությունների վերջ։ Հիմա դրա համար հարց եմ տալիս, ասում եմ, երբ որ Բարոսները ո՞նց եք նայելու։ Որ 95 թվին ընդունի ցեղասպանությունը մեր։ Գիտեք ինչքան դժվար էր։ Ես եմ լոբինգներից մեկն արել։ Մեկ օրինակ Ժիրինովսկին չեր համաձայնվում։ Ասում էր հայրը մեզ կցելու է։ Հերի ճիշտ դուրս եկավ։ Դուք դրանից հետո ես չեմ հասկանում, ինչպես են հայրեր ունեք թռչելու Մոսկվա գնալ կար բան։ Բան Բագրատյան, այն ժամանակել են, չէ՞, թուրքերը միշտ դիմադրել են դրան։ Հա։ Հա, բայց դուք այստեղ 4 տարի առաջ Էրդողանն ընդունեց։ Էրդողան ասեց, ես ընդունում եմ, որ զոհերը ներ ավելի քան 800 000։ Եվ ցավակցում եմ այդ զոհերին։ Հիմա ասում է Էրդողանն էլ է սխալվել։ Համարյա թե ընդունեց Էրդողանը։ Հա, որովհետև դրա համար եմ ասում, եթե Ֆրանսիայի սենատը քրեականացնող օրենք է ընդունում, ցեղասպանությունը քրեականացնող, Ֆրանսիան դադարում է զարգանալ, դա խանգարում է, ոչ, դա Թուրքիայի համար է մնաց, չէ՞, դա Թուրքիայի համար է։ Բացատրեմ, սիրելի ժողովուրդ, եթե մենք ընդունում ենք, որ ցեղասպանություն չի եղել, հարցացակում, մենք ով ենք։ Այն երկիրը, որտեղ մենք ապրում ենք, եթե Հայաստանը, թե Թուրքիա, թե Ադրբեջան։ Եթե կարճում ենք ցեղասպանությունից, դա ասում ենք, որ ոչ միայն այդ երկիրը, այլ կողքի շրջապատում եղել են հայեր։ Ես սա եղել է մեր հայրենիքը, ցեղասպանությունից, որ մենք հրաժարվում ենք, մենք գնալու ենք, ասենք, բոլոր այդ պատմաբանների, որ Հայաստանի մասին գրել են, Էդվարդ Գիբոնից մինչև Թեոդոր Մամզեն, չգիտեմ, Մարկվարդ եւ այլն, ասելու ենք, որ մահացել են արդեն, ասելու ենք, սխալվել եք, որ գրել եք Լեմկինի ինստիտուտը։ Հա, բացի դա, Լեմկին, բանը, Անատոլ Ֆրանս, հասկանում եք, Լուի Արագոն, Արնոլդ Թոյմբի, գնալու ենք, ասենք, հիմար չեք, ես չեր գրել։ Մենք գնալու ենք, մենք ինչա գնա, դրանից հետո ստիված պիտի լինենք նամակ ուղարկել Թոյմբին կամ նրա հետնորդներին, ասել փոխեք ձեր պատմության գրքերը։ Խոսքը Արնոլդ Թոյմբիի մասին է, Սաթիկ։ Հասկացեք, հայ ժողովուրդ, վերջ, ցեղասպանությունը հենց մենք մերժեցինք, վերջ։ Ես չեմ ասում, կա ցեղասպանության ինտերպրետացիայի տարբեր աստիճաններ։ Օրինակ, դուք եւ ես մենք կողմ ենք նրան, որ ցեղասպանությունը եղել է։ Եվ մենք դա գիտենք, կոնկրետ ես գիտեմ իմ հարազատներով։ Բայց կա երկրորդ աստիճանը։
Եթե մենք ընդունենք ցեղասպանությունը, մենք գնում ենք ռեստիտուցիայի, այսինքն պետք է նա փոխհատուցվի։ Օրինակ ես ռեստիտուցիա չեմ գնում, որտեղ դա արդեն ագրեսիա։ Ասում եմ, սա արդեն ուրիշ հարց է։ Իմ խնդիրն եմ ես համարում ավելի լավ է Թուրքիան ճանաչի, բայց ռեստիտուցիայի համար ես ոչ թե պայքարում եմ կամ չեմ պայքարում, ասում եմ, դա ժողովուրդ առանձին մարդկանց իրավունքն է։ Բայց դա իմ իրավունքը չի։ Կա երրորդ աստիճանը։ Լավ, ցեղասպանել եք, ռեստիտուցիա արեք, հողերն էլ հետ տվեք։ Դա արդեն աշխարհն ընդունում է որպես ագրեսիա։ Որտեղ գույցուն Հելսինկի 1972 թվականի սահմանները ճանաչված են։ Հասկանում եք։ Թուրքերը պետք է մեզ աղաչեն, որ մենք ցեղասպանությունից են կողմ, նոր քայլեր չեն կանում։ Պարոն Բագրատյան, հիմա նույն Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց պաշտոնական լրատվամիջոցներով 44-րդ առաջ էլ, հետո էլ, հատկապես 44-րդ ծանր պարտությունից, դաժան պարտությունից հետո տեսանյութեր են ներկայացնում պաշտոնական ալիքներով իրենց։ Ասում են, ռեպարացիայի հարց են բարձրացնում, միջազգային դատարաններ են հայցեր ներկայացնում, հիմա երևի ասելու են Ալևն ու Էրդողանը, ասել են Փաշինյան, հանեք այդ հայցերը, հա, խանգարում եք մեզ։ Եվ նրանք ինչ են ասում։ Ներկայացնում են քարտեզը, ասում են, եթե Արցախյան առաջին պատերազմից մինչև հիմա հաշվել ենք X գումար միլիարդների մասին է, միլիարդավոր դոլարների մասին է։ Ասում են Հայաստան, հենց տենց Թուրքիայի, Ադրբեջանի պաշտոնական ալիքով հաշվում ենք, հաշվել ենք, միջազգային դատարաններ ենք դիմելու, եթե չեք կարողանում այդ փողը փակվեք, փոխհատուցեք մեր վնասները, հա, տարածքով փակվեք։ Իսկ մենք ասում ենք հրաժարվում ենք, հա, ճանաչումից եւ պահանջատիրությունից։ Ամենաբարձր ուզում եմ ասել, Սաթիկ, մանավանդ այն բանից հետո, ինչ որ եղավ 20-րդ պատերազմի ընթացքում, իրանց բոլոր ռեպարացիային մենք կարող ենք պատասխանել կրկնակի երակի ռեպարացիայով, թեկուզ մարդկանց կյանքը գնահատելով, որ իրանք եկան սպանեցին։ Դա բայց մեկը պետք է լինի այդ հարցը բարձրացնելու, դեր դեղի իշխանություն պետք է լինի, ոչ թե ամողնաշարի բան։ Չպետք է լինի, դրա համար ամսի 20-ին, փետրվարի 20-ին 16:30 հավաքվեք ազատություն հրապարակում, միասին շարժում ենք, միտինգ անում եք։ Փետրվարի 20-ին, 20-ին 16:30 բոլորը եկեք։ Ժողովուրդ ջան, ո՞նց անում ենք։ Պրոբլեմը գալիս է, որ այդ մարդը պետք է հեռանա։ Ուզում եք, որ մեզ անհանգստացնեն, ուզում եք, որ նորից ցեղասպանեն, հրաժարվեք նախկին ցեղասպանությունից։ Սա է իրական բանաձևը, սա է տրամաբանությունը։ Որտեվ Սաթի, եթե մեզ ցեղասպանել են, ինչ որտեղ են, չէ՞ ցեղասպանվել։ Այդտեղ ինչպես է կոչվում։ Արևմտյան Հայաստան։ Օ՜, բարձվում Արևմտյան Հայաստան, դտղեք։ Թե դուք մեզից արևելյանում չեք թողնում ապրենք, հլա Արևմտյան Հայաստան եք պարտում մեզ։ Վայ, չեք նայել երեք ազատություն ռադիոկայանով դաշնակցական պատգամավոր Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատյանի եւ ազատության լրագրողի հարցազրույցը։ Ազատության լրագրողը ցույց է տալիս Արարատ Սարը, ասում է, պարոն Խաչատյան, սա ո՞րտ է։ Ասում է, այսինքն պարոն Հայաստանի տարածքում չի, ասում է, Հայաստանի տարածքում չի։ Բա ինչ է ձեր զինանշանի վրա դրել Արարատ Սարը։ Ո՞վ է հարցում։ Լրագրողը, որ ձերը չի, ձեր տարածքում չի, ի՞նչ եք դրել։ Լրագրողը պատով է տալիս։ Այդ ո՞նց է Ղազախստանի դրոշի վրա արևը կա։ Դե նայել ասեց, այդ ո՞նց է Թուրքիայի դրոշի վրա 12 հատ լուսին։ Լուսին ասում է ոչ մեկինն է։ Ո՞նց ոչ մեկինն է։ Հա, Արթուր Խաչատրյանը ասում է, բա լուսին որ դրել է։ Դե Թուրքիան գա վարակուր քաշի, մենք չտենանք Արարատը։ Մեզ արևում։ Թող մի հատ վարակուր քաշի։ Լավ ենք անում, տեսնում ենք, երկինքն էլ տեսնում ենք, գրում ենք։ Նկարում ենք։ Ո՞վ ասեց։ Բացի դա, բացի դա, բոլոր միջազգային օրենքներով, քանի որ 1920 թվականից ԱԽՍ-ը Գերբի վրա դա կա, գոյություն ունի, նա այլևս մերն է։ Բա Թուրքիան միջեր մա ուր է, որ Հայաստանի է, ՀԽՍ-ը Գերբի վրա Արարատ Սարը կա։ Ստացվում է այդ ՀԽՍ-ն, որ կոնտրոլ են անում ռուսների կողմից, 100 անգամ ավելի մարդկային են, քան դասրանք։ Չէ՞ որ նույն Ստալինը պատասխանել է։ Դե հիմա տեսնում եք, ուր գնում է Արարատ Սարը նկարել տալիս։ Քրեակատարողական ծառայություն պետք է գնա, Արարատ Սարը պատիններ մնացել է Արարատ Միրզոյանի անունն էլ։ Մենդերեսը, երբ որ Թուրքիայի վարչապետը Ստալինին բողոքել էր, ասել էր, բան եք անում ախպեր։ Ստալինն էլ էր ասել, չէ՞, լուսինն էլ է նկարում։ Եվ Մոսկվան չխնդրեց հայրին, որպեսզի գերբից անեն Արարատ Սարը։ Մենք արդեն սովորել ենք 100 տարի է մեր գերբի վրա դա կա, մենք դա ենք ընկալում։ Թուրքեր, հետո ինչ որ ձեր տարածքում, բայց այդ սարի շուրջը մեր ժողովուրդը ձևորվել է։ 11-րդ դարում եկել է, գրավել է սա։ Մեր հիշողությունն էլ է կուզում գրավել։ Լավ, ոչնչացիք ժողովուրդ։ Դե ջնջում են։ Ոչ, հա։ Այնպես որ ազատության ռադիոկայանը գլուխը պատով է տալիս։ Ես իդեպ առաջ ասելով ասեմ, այդ ռադիոկայանը ամենուր սրում է հայ-ռուսական հարաբերությունները։
Այդ ռազմականը խախտում է 92 թվականի պրոտոկոլը, որ պետք է հավասարակշռած ինֆորմացիա տա։ Այդտեղից ծնվում է ճշմարտություն։ Ազատության ռազմականի ոչ այսօր տարածվել է հանրային հերթատեսության վրա։ Դա պրոթուրքական, հակահայկական պրոպագանդա գնում։ Այդ ամեն ինչ տակ։ Կզիջենք մի խոսքով, կզիջենք մենք այս կետում, վերջ, վտանգի տակ ենք դնում Արևելյան Հայաստանի գոյությունը։ Նրանք ասելու են, մարսեցինք արա, վերացինք իրանք, հայրենիքից զեկեցինք, մարսեցինք, հիմա արի վերացնենք Արևելյան Հայաստանից։ Եվ չեք ստանալու, չեք ստանալու, այս զիջումներից հետո ոչինչ չեք ստանալու, Փաշինյանը փորձում է թուրքերի քամակը մտնել, որովհետև մի կոմիտեից արդեն ճշնամացել է ռուսների հետ, մյուս կոմիտեից չի ստացվում թուրքերի հետ հարաբերությունները, թուրքերը ջոկել են, որ թույլ տեղա, ինչի՞ էս պատմական էս փուլում շանս կա ընդհանրապես վերացնելու այդ պետությունը։ Քան որ կետերով ենք գնում Արցախի մասով, հա, երբ որ Արցախի մասը ուզում է ընդհանրապես հանի հրճակագրից եւ այլն, դա ինչով վտանգ։ Թող հանի հրճակագրից։ Չնայած ես խոր չեմ, թե ես չեմ ասում հրճակագրից դրանք հանի, բայց ասում եմ դրանք հրճակագրի կետեր են, դա գերակուն խորտի իրավացան հարցնա։ Ռեֆերենդում խեսանում։ Խես ժողովրդի ջեբը գցում։ Որ վաղ ասես էդի մեր քփն չփոխես, ժողովուրդն է փոխել, ժողովուրդ խոջեմնա գցում դա։ Բա ժողովրդին ասում, ասում է դուք եք ինձ ձայն տվել, ես ունեմ, ես լեգիտիմ եմ, ես եսեմ ենեմ։ Բա որ լեգիտիմ ես, ազգին ժողովրդին փոխի։ Դու ինչ ես ուզում, մեզնից ինչ ես ուզում, թղա ջան։ Իրականը ուրիշ բան է համանդրությամբ ինքը անում, Սաթիկ։ Իր խորամանկությունները ինձ պարզ են։ Այդ համանդրում կլինի մի հատ կետ, որի մասին հիմա չեն խոսում։ Որ ինչ կետ։ Այդ կետ այն է, որ Հայաստանը որևէ ռազմաքաղաքական բլոկի չպետք է միանա։ Եվ Հայաստանի տարածքում օտարերկրյա երկրների զորքեր չպետք է լինեն։ Այդ փոփոխությունները բոլոր դեպքերում պետք է ուղղվեն ի վերջո Ռուսաստանի դեմ, ոչ թե հոգուտ Հայաստանի։ Նպատակը դա է։ Մենք այսօր քննարկում ենք այս կետերը, որի մասին պետք է փոխենք։ Իսկ եթե որ ներկայացնեն համանուն փոփոխություն նախագիծը, այնտեղ այդ կետը կլինի։ Դա է հիմնական, արևմուտքին դա է հետաքրքրում։ Արևմուտքինի դեպքում չի տակվում, որ դու շղացման մասին չի հիշատակես, նաաբարոտ արևմուտքի ձերքին դա ինչ որ բան է, մահակա Թուրքիայի դեմ։ Այդտեղ արևմուտքը ճանաչել է շղացմանը։ Այո, Բայդենը։ Ուրեմն էսա խնդիրը, էս իր խորամանկությունները, իր կները գեղցու գյուղացու չեմ ասում, գեղցու խորամանկությունները թող իրան պահի։ Պարոն Բագրատյան, նաև ես ինչ եմ նկատում հիմա այդ հակառուսական թեվը, նրանք արևմտամետ չեն, նրանք հիմնականում հակառուսական են, վաղակաղ բարձրի նրանք պրոթուրքական են կամ միջեր։ Ֆիքսենք, ուզում ես անունները դուրս սաղի։ Դրանք հակառուսական են, որովհետև եթե Հայաստանը նորմալ հարաբերություն ունենա եւ Ռուսաստանի եւ արևմուտքի հետ, նրանք այստեղ երբեք ոտի չեն կանգնի։ Նրանք այնքան են քրվել Ռուսաստանի։ Դե հիմա շարունակվում են, մի բան եմ ասում։ Այնքան են քրվել, որ նրանք քաղաքական ապագա չունեն։ Բայց նրանք հիմա տեսեք ինչ ոչ են վերցրել, ասում են, այո, հայ ժողովուրդ ասում են, հեղափոխությունից հետո ասում է ամբողջը ձախողել են, ժողովրդավարություն չկա ընդհանրապես, ասում է պաշտոնները զբաղեցնում է ԿՊ-ն այսօրվա իշխանությունը անձնական հարստացման համար, այո կոռուպցիա կա, այո այդ ամեն ինչ կա, բայց ասում է գիտեք մենք շատ մեծ նվաճում ունենք, մենք ընդրելու իրավունք ենք ստացել հեղափոխությամբ, եւ ասում է Փաշինյանին փողոցով չպետք է դուրս ուղարկել, ճանապարհել, ասում է ազատվել նրանից, չէ, ընտրություններով, ասում է ուզում ենք ժողովուրդ մնանք, թե վերջապես ազգ դառնանք, հիմա նրանք էս են տանում, որտեղ իրանք ընտրություններով, որ հեղափոխությունից ոչ մի օգուտ չկա, հիմա ասում է ընտրություն ընտրելու իրավունք, այնպես ինչպես եկել է Փաշյանը փողոցով, հա, փողոցով, այո, ժողովրդի քաղաքական ճշմարտ տակ հաջորդը վախենում են դրանից, դրանից Փաշյանը ընտրվում էր 18-21 թվին, ինքն ասում էր գերբից հրաժարվելու է, չէ, ինքն ասում էր ցեղասպանից հրաժարվելու է, չէ, այնց էտա իրանք որ ճիշտ են ասում, Փաշյանը քանի որ ընտրվել է, խապել ընտրվում, ուրեմն Փաշյանը պետք է հեռացվի, իրանք գցել են ժողովրդին, Փաշյանը ժողովրդին գցել է, փաստորեն նկատի ունեմ, Փաշյանը ներքին հանդին գցել է, մենք քիչ սկսեցինք խոսակցել, որ ներքին հանդ չես կարող մտել։ Սաթիկիս, դու գիտես, որ Կոթի գյուղ կարելի է մտել, թե չէ։ Դե ադրբեջանցիներ դուլտություն ա պետք։ Սաթիկիս, դու գիտես, ինչպես են շուրնխում ապրում։ Սաթիկիս, դու գիտես, ինչպես են հիշում եմ շուրնխ, ինչպես են տրանս գենդերին մտրեցին շուրնխ։ Տեղ գյուղի հետ ինչ եղավ, որի մի մասը գրավեցին եւ գյուղը վտանգի տակ է։ Հիմա ժողովուրդը չի գալի, չի բողոքում, որովհետև իրան էլ հենց մեկը փախրում, ասում են, արի ավելի ուրիշտեղ թազատուն ենք տալի, փող ենք տալիս։ Սաթիկ, դու գիտես, իշխանասարում ժողովուրդը հանգիստ ապրում է, թե չէ։ Ինչ էր մարած, ինչան էր, ասում էր,
hangis te tehum ek gyughapeta mi khani gyughatsne mnats iharke kanats erekhin hanelek elish gyugh kanats erekhi khaghtagoghi mi khanoki gishel mtmen gyugh tursen galis et asop kes motarpes mi tari arach va egats interview er tervel er bani terteris mekin hima ish chum uzum Yerevan-a toghem a Et ovor Pashyan-in intrel a ura het a mnatse, chnas hima mart chem ktum, chka meke vor ia het mnda, gnatse kes yerkhirits. Denak inch en kanum, inchpes en karoghanum. Mite chek haskanum, vor Dashink-e pokhel a hakarusakanutyunum men vnasapacharum. Mite chek haskanum, vor yete Hayastan-e piti lini aremutki ban en nerkayutsich, vor ընդ որում արևմուտքի տարբերց Ռուսաստանը ասում է, այստեղ մատը մատի չափ կկրիվեղի, ապա Ռուսաստանի շահավետը որ Հայաստանը Ադրբեջանը գրավի, այլ ոչ թե Հայաստանը մնա արևմուտքին. Նույնիսկ Իրանի շահավետ կլի, որ թուրքերը Հայաստանը գրավեն, քան թե արևմուտքը. Գրավել պայմանական եմ ասում, բայց չեք հասկանում, որ սենց ռիսկի դիվիժենները չեն անում արտաքին քաղաքականության մեջ. Ձեզ ինչ են խանգարում ռուսները հետ լավ լինել արևմուտքի հետ. Հա, մի բանը խանգարում, որովհետև եթե ռուսները մնացին, Փաշյան չպիտի լինի, այդ արևմտամետ ուժերն էլ պիտի պատասխան տան իրենց արածի համար, որովհետև իրանք ոչ թե արևմտամետ են, արևմտամետ ուժ Հայաստանում չկա, Հայաստանում կա հակառուս ուժեր, որովհետև իրենք կապ չունեն արևմտյան արժեքների հետ, ընդհանրապես ոչ մի կապ չունեն, այդ ես Հրանտ Բագրատյանն ես, որին անվանում են Չիկագոյի մալչիկ, իմ ես մի հիմա էլ ունեմ ազատական լիբերալ աշխարհայացք տնտեսակարգի վերաբերյալ եւ այլ եւ այլն. Այդ ես Հրանտ Բագրատյանս հանկարծ դառնում եմ, մանկարծ դառնում եմ բան ժողովրդի թշնամի, ներկայացնում են ինձ որպես պրոռուսական ուժ, ես պրոռուսական ուժ եմ, ասում եմ ռելցում կար, հա դուք անասուն չեք, ես ուզում եք, դուք ինչ ա, ձեզ ինչ կա, կփախնեք ձեր նշած մարդիկ, կփախնեն մի օր մեզ երկու, բայց ժողովուրդը, բայց ես չեմ ուզում փախնեմ, դուք ռեալության հետ. Բայց նույնիսկ այդ Վրաստանի, Ուկրաինայի փորձը ձեր քելքին բան չի սորտը, Վրաստանը կործեց Հարավային Օսեթիան, Աբխազիան, հələ Աջարյան էլ հետը, Ուկրաինան չեք հասկանում, որտեղ հաղթանակ չկա, դուք չեք հասկանում, որտեղ այդ ուղղության մեջ, երբ որ հակառուսականություն ագրում, հաղթանակ չկա. Եթե շատ եք ուզում, Ռուսաստանը իր դաշնակիցը կդարձնի Հարավային Կովկասում Ադրբեջանի, բա առանց դաշնակից ոչ չի մնա. Եթե արդեն իսկ նույնիսկ վալյուտայի դրամի հետ կապված արդեն պրոցեսներ գնում են մերձեցման նաև նույնիսկ այդ դաշտում, բայց ռուսների քաղաքական շահն է, չէ՞, իրանց քաղաքական շահը պահպանելու համար, բայց եթե անվերադարձել են հայրը, sense վատություն անում, բայց ռումի ստատուսը ինչի՞ Ադրբեջանը չի հաստատում, ինչու՞ Վրաստանը չի անում, ես դուք ով դեռ չէ, տղեկ, այտես չի, որ դուք սա չեք հասկանում, դուք ասում եք, եթե մի վատ բան էլ լետ ամենից հետո ժողովուրդն ա վճարել, թքած իրա վրա, այն ժողովուրդը, որին վկայակոչում եք, թե իբր ձեզ ընտրել ա, սա է խնդիրը, ստեղ արդեն ուրիշ հարց ա, դե նրանք միանգամից հող են նախապատրաստում, որ ընտրությունները, այ ընտրելու իրավունքը ձեռք բերում, ոչ մի բան, դու մի բան ես ասում, ժողովրդը քեզ ընտրում ա, եւ եթե այդ արածը բան անում ես, եթե դու դրանից հետո անում ես բոլորովին այլ բան, որը չես ասել, ընտրություն չկա, բացի այդ, պարոն Բագրատյան, իրենք շատ լավ արդեն կեղծում են ընտրությունները ամենից, եթե դու եկել ես իշխանության, անում ես լրիվ հակառակ, ինչ խոսք ես տվել, ուրեմն ընտրություն չեղա, դու եղել խապանք, արի դեմոկրատիայի տեսությունը կարդացեք բել, սոցիոլոգներ կարդացեք, հա կարդացեք վերջերս հրատարակված Ասլունդի հրաշալի գիրքը, շվեդ, ասում է, եթե դու եկել ես, խապել ես, էլի ընտրություն չի եղել, քեզ չեն ընտրել, դու խապել ես պրոստա, եղել է մանիպուլյացիա, եւ ուրեմն եկեք հասկանանք, Փաշյանին ոչ ոք չի ընտրել, նա մանիպուլացրել է հասարակությունը, սա միայն բան է, քան թե այն, որ ընտրել են, բա որ ընտրել են իրան, ինքը այդ ընտրած ժամանակ տված որ խոստումն է անում, բա գերբի մասին ինչի՞ չեն խոսում 21 թվի հունիսին, Սատիկ ես չեմ հավատում, որ Ադրբեջանն ա պահանջում սահմանության փոփոխություն, այդ ինքն ա խնդրում, որ Ադրբեջանն ասի, այդպես բան չկա, ես լուրջ կասկած ունեմ, որ ստեղից նավոտ կա գնում, թե ասեք սահմանությունը փոխենք, ասեք կփոխենք, ասում են չէ, ասեք կանենք, այդ իրանք են մոգուներ, թե պրոբլեմ ա դա, դա պրոբլեմ լինել չի կարող,
Ինեն գալիս են մեզ ասում են հրաժարվեք, որ դուք կարողության Հայաստանը կունեցեք, որ պապ չէ Հայաստան աղել։ Դա չէ կարող լինել ֆունդամենտ, դա բացարվում է։ Դա նշանակում է, որ մենք ձեզ հրավիրում ենք նոր ցեղասպանության։ Դա նշանակում է, որ այ հիմար թուրքեր, այդ 15 թվին ինչի բոլորին չկոտորիք։ Դա է նշանակում։ Որովհետև դա նշանակում է դաբրո տալ այն արավիրքին, որ տեղի ունեցել 15 թվին։ Որտով ասում ես, ես պատրաստ եմ դա մոռանալ, վերջ։ Նույնը ցավը տանեմ, քո ցավն էլ տանեմ, հեսա դες ինչ եմ անում։ Հերոստատիտողին հիշեցնեմ, որ ԿՊ-ի ծրագրի մասին էր խոսում պարոն Բագրատյանը, ԿՊ-ի ծրագրում կամ կառավարության ծրագրում երբեք նման խոստումներ չեն եղել բոլորովին։ Ուրեմն եղել է մանիպուլյացիա։ Սանունը դա նշանակում է, որ եթե նա մանիպուլյացիա եղել, ընտրություն չի եղել։ Երբեք չասեք, որ ընտրությամբ Իշխանյան եկել Իշխանյան, ընտրություն չի եղել։ Ինքը հրաժարվել է ընտրությունից Փաշյանը։ Պարոն Բագրատյան, ուզում եմ նաև քաղաքացիներին բացատրեք, այդ ակնարկեցիք, խոսեցիք այդ մասին, նրանք հիմա այս քարոշչությունն են տանում, նույն մարզերում ապրող քաղաքացիները շատերը չեն հասկանում սահմանադրության կարևորությունը եւ այլն, որպես հիմնարար, հիմնադիր փաստաթուղթ, հռչակագիրը, պետականաստեղծ փաստաթուղթ։ Փաշինյանը եւ նրա քարոզիչները ինչ են ասում, եթե չգնանք այս քայլերին, սահմանադրությունը չփոխենք, այս չստորագրենք, այս պայմանագիրը չստորագրենք, պատերազմ է սկսվելու, որևէ մեկը պատերազմ չի ուզում։ Բացատրենք քաղաքացիներին, եթե սահմանադրությունը չի փոխվում եւ այդ ցխաության պայմանագիր կոչված կեղծ թուղթը չենք ստորագրում, պատերազմ է լինում։ Չէ, պատերազմ կլինի, եթե մենք խաղաղության պայմանագիր ստորագրենք։ Եթե մենք ստորագրում ենք խաղաղության պայմանագիր առանց սահմանների, գոնե սկզբունքը նշելով, ու ինչի համաձայն է սահմանելու, որ հետագայում կլինի դելիմիտացիա, բան, դա պատերազմ է։ Սահմանադրության փոխելը, որ ասում է, ահա, խաղաղության պայմանագիրը առանց սահմանների, դա պատերազմ է։ Հհհ, ես հասկանում։ Ալիևը չի ուզում ֆիքսել սահմաններ։ Всё, մեզ պետք չէ խաղաղության պայմանագիրը։ Իդեպ, Ալիևը ինչու հիմա չի վարձակում, վախենում է չկարողանա գրավի։ Չնայած ես ինձ եթե շարունակվի, սրանք բանակ բան չեմ ապահում։ Սրանք մենակ փող են աշխատում։ Ահա որ կոռուպցիայի մեջ է հանրապետությունը թաղված, ահա որ։ Դրավական է շինարարությունը, որ գնում է բնակարանային։ Այդտեղ դրվում են փողերը, որոնք ցախ աշխատել են, դրանք հիմնականում ԿՊԱ-ականներն են, որով օրինականացնում են, լվանում են այդ փողերը շինարարությամբ։ Եթե տունը կառուցում, Սաթիկը կամ Բագրատյանը այդտեղ տուն են առնում, արդեն դառնում է օրինական փողը։ Հասկանում ես, այս է տեղը։ Հիմա անտակ կարելի է գալ հաթաթատալ, ասել՝ «Բա դու խաղաղություն չեք ուզում»։ Տղա ջան, դու չէիր որ նոյեմբերի 9-ին, նոյեմբերի 10-ին հայտարարել 11-ին։ Չէ, մի երկու օր հետո, պահկված մի երկու օր, որ սա խաղաղության միակ ձևն էր։ Որը խաղաղությունն է։ Բարձրաց սա չի, հենց մի բան էլ զիջի։ Իսկ ինչ անելի, եթե վաղը այդ համաձայն փոփոխություն հետո ասես նոր փոփոխություններ են պետք։ Մենք պետք է ինքնակամ Զանգեզուրը տանք ադրբեջանցիներին։ Բայց ո՞նց հավատանք։ Իսկ ես ով ասեց, այդ ո՞նց է, այդ ի՞նչ ձևի հարևան, այսինքն խաղաղությունն է լինելու ու հարևանը լինելու, հա, մեզ Ադրբեջանը։ Բայց այդ ի՞նչ ձևի հարևանն է, որ ասում է մոռացիր քո պատմությունը։ Խիտ հարևանը չգիտի ո՞նց է մեզ կոտորել։ Կոնֆերենսը ո՞նց է, Սաթիկ, դուք ո՞նց եք գնալու արտասահման, ո՞նց եք Եվրոմիության հետ շփվելու բան այդ եվրոպական դեպուտատների։ Ո՞նց եք ֆրանսիացիներ շփվելու ընդհանրապես, երբ որ հրաժարվեք ցեղասպանությունից։ Դա հասկացա, ես բանի մասն եմ ուզում խոսենք, հա, սահմանադրության, հիմա քարոշությունը այդպես են փոխում, եթե չփոխենք սահմանադրությունը, չհրաժարվենք այս սահմանադրությունից, պատերազմ է լինելու։ Ինչո՞վ է խողանգարում ձեզ այս սահմանադրությունը, նորից ասենք, գալիս ենք նույն կետին։ Իսկ ինչո՞վ է սահմանադրությունը խախտում, այդ սահմանադրությամբ ինչ գրած է, պետք է հարձակվենք, ոչ չասենք Ադրբեջանի։ Այո, ավելին ձեզ ասեմ, նա ասում է, եթե բանակը շատ զինենք, հա, պաստորեն, թշնամին ինչ հարևանները ինչ կմտածեն, կմտածեն ուզում ենք իրանց վրա, չէ, հարձակվենք, նա թշնամի բար չի օգտագործում, մեր բանակը, որ հզորացնում ենք, այլ երկրներով զենք ենք բերում, ինչ է մտածելու հարևանը, որ պիտի հարձակվենք, չէ, ու վրա պիտի հարձակվենք, Թուրքիան ու Ադրբեջանը մտածելու են իրանց վրա, հետևաբար պետք չի զարգաց զինել բանակը, Ենոքավան գյուղի տրամաբանությունն է։ Ցանկացած երկի զինվում է իրանապաշտպանության օրով, ասեց։ Չէ, ասում է չպետք է շատ զինվենք, չպետք է պատահենք։ Շատ իշխան է, որտեղ է։ Գիտեմ, ասում է պրոֆեսիոնալ բանակ է։ Այդ Ենոքավան գյուղում են անցնում, այդ շատ ու քիչը սահմանա, հա։
Այդտեղ իրա դպրոցում սովորացել են իրան, դա։ Դա ի՞նչ ձև է։ Դա ի՞նչ ձև է։ Ասում է պետք չի բանակը շատ զարգացնել։ Ուրեմն դու ընկեր, ընկեր, արի, արի ճիշտ է խոսում, ընկեր, դու թուրքական բան ես, լրտես ես Հայաստանում։ Դու ես ի՞նչ ես ասում։ Իրան պետք ասել դու դա ես ի՞նչ ես ասում, ի՞նչ իրավունք ունես։ Բան չի Ադրբեջանը չի ասում։ Բան չի դու չես ասում Ադրբեջան, դեռ շատ մեծ ինվի։ Ոչ Ադրբեջանը, այսպես կոչված հաղթանակից հետո խաղության բանի շեմքի շեշտակերն ավելացնում ռազմական ծախսերը։ Պարոն Բագրատյան, ուզում եմ մեջ բերեմ, որ քաղաքացիներն էլ, հա, լսեն նրա բառացի խոսքերը։ Այսինքն մենք հրճակում ենք, ասում ենք, որ մենք հիմա բանակ ուժեղացնում ենք եւ գնանք իրագործենք մեր հրճակակդրի դրույթները։ Սա, եթե մենք այսպես ենք ասում, սա ինչ նշանակում։ Սա նշանակում է, որ մեր հարևանները դաշինք են ձևավորելու մեզ ոչինչ ասնելու համար, որովհետև մենք հրճակել ենք, որ առնվազն իրենց հետ թեմա ունենք մենք։ Պատկերացնում ենք, մենք ուրիշի տարածքով զենք ենք բերում։ Չէ, մարդը պետք է մտածի, լավ է, զենքը թողեմ անցնի։ Սա գնում է վաղի վրա հարձակում է։ Ինչի թողեմ ես։ Հələ մենք անդադ ամեն ինչ նայում ենք Ադրբեջանի Թուրքիայի տրամաբանությամբ։ Եվ այսա, որ ես համանում եմ, բան, հայրենասիրության մոդելի խնդիր կա։ Բանակ ուժեղացնելու խնդիրը ձևակերպում ենք հետևյալ կերպ, որ մենք ուժեղացնում ենք, որպեսզի օրինակ, օրինակ վերականգնենք պարտական արդարությունը, շատ պարզ մի հարց է ցակում։ Իսկ ինչու ուրիշները պետք է թողնեն, թույլ տան, որ այդ բանակը հզորանա, որ պայմանական ասած պատմական արդարության հարց լուծի։ Այդ մի բարբերության մեջ բոլոր մտքերն իրար հակասում են։ Նախ ինքն ասում է, եթե զենք ենք մերում, ստիպում ենք, որ մեր հարևանները իրար հետ դաշնակցեն, ընդդեմ։ Մեր երկու հարևանն են, արդեն դաշնակցած են։ Թուրքիան ու Ադրբեջանը միշտ դաշնակից են լինելու։ Նրանք մի ազգ են, երկու պետություն։ Ինչ որ բերում է զենքերը, զենքերը գալիս են Վրաստանով կամ օտային տարածքով կամ էլ Իրանով։ Նրանք է թողում են։ Ինչո՞ս քու վրա վերցնում վրացական պետության բանը ֆունկցիան։ Վրաստանը մեր օրոք երբեք մեզ չի բանարել, դա ինչ ենք եք տանում։ Ոչ ձեր իշխանության օրոք, ոչ հետագայում։ Ասեմ ինչի, որտեվ երբեք նա չի խոսել, երբեք չի խոսել, ինչ եք տանում։ Բայց ասել է տարեք, որտեվ Վրաստանն ուզում է, որ մենք լինենք, որ մենք չվերանանք ու Թուրքիան ու Ադրբեջանը չմիանան, Վրաստանը դա ուզում է, Իրանն էլ ուզում։ Իսկ ինչ վերաբերում է զենքի տրանզիտին, բոլոր երկրները, Հունգարիան այսօր բանակ ունի, զենքը ո՞նց է ստանում։ Բոլոր երկրները ժամանակին եղել են Թշնամի։ Ավստրիայի հետ, Ավստրո-Հունգարիայի եղել, Լեհաստանի հետ, որի հայտը անդադ կռվել է Հունգարիան, Ռումինիայի հետ, որտեղ Տրանսիլվանիայում այսօր ապրում են 3 միլիոն հունգարացիներ, բայց Հունգարիան օթով ու ցամաքով է բերում, չէ՞, Հունգարիան ուրիշ ճար չունի զենք բերելու, քան թե այլ երկրների տարածքները, որովհետև ծով չունի։ Բայց ամբողջ աշխարհն է օգտագործում տարածքները, Միացյալ Նահանգների տարածքների այլ երկրներով։ Քիչ առաջ կարդացած ֆրազան, բացա այդ մանիպուլյացիա։ Այնպիսի էժան կարգի մանիպուլյացիա, որ ինքն էլ չի հասկանում ինչա խոսում։ Դու իրավունք չունես թույլ տալու երկրի ղեկավարը նման կարգի անհետ բաներ ասի։ Պարոն Բագրատյան, Ալիևը ասել էր, սպառնացել էր բանակի հետ կապված, զենքի ձեռքբերումների հետ կապված։ Այսինքն ինքը էլի հարմարվում է Ալիևին, Ալիևը։ Երեք։ ԿՊԿ-ն մի պատգամավոր անազգանուն չեմ տալիս։ Հայտարարեց, որ մենք 4-5 սերնդի դրոններ ենք արտադրում։ Մի կողմ թողեն ճիշտ ասխալա։ Այո։ Սուրեն Պապիկյանի կյանքում մեկին փոխ։ Արմեն Խաչատրյանը, Խաչատրյան։ Բայց դի՞ հայտարարում։ Ինչ խաղաս է։ Նա հայտարարում է, որ արդեն այնպես էս ազենքեր կունենանք շուտով, Ադրբեջանից էլ չեն վախենա։ Էդ է ուզում ասի։ Հիմա սրանց ասածից ո՞ր մեկի ասածն է ճիշտ։ Այս սուտասամների։ Ո՞րն է սուտ, մեկը սուտ ասում, չէ՞, Արմեն Խաչատրյանն է, ասեցի Արմեն Խաչատրյանը։ Արմեն Խաչատրյանը։ Կամ Նիկոլ Փաշյանը սուտ են ասում, չէ՞։ Քիչ առաջ հայտնի դարձա, որ ՀԱՊ Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անդրեյ Սերդյուկովը ասել է, որ հայ-ադրբեջանական սահմանին հակամարտության սրման մեծ հավանականություն կա եւ նա նշեցրել է իրավիճակի կարգավորման համար խաղաղության պայմանագիրը անհրաժեշտ։ Նա կարող է ասենք պարոն Սերդյուկովին, որ խաղաղության պայմանագիր ըստ էության չկա, որովհետեւ եթե սահմանների մասին հիշատակում չկա պարոն Սերդյուկովն, նա չի խորացել։ Խաղաղության պայմանագիրը չկանում։ Սա կարող է նաեւ ուրիշ զնակա, որ ռուսներն ասում են, եկեք Մոսկվա, մենք կընկնենք խաղաղության պայմանագիրը, մեջ դա նշենք, որ սահմանները պետք է լինեն։ Եթե այդպես է, ես կարծում եմ, որ դա այդպես է, անպայման պետք է գնալ։
Բայց չէ, դա Նիկոլ Փաշյանը ձեռք չի տալ, նա ուզում է խաղաղության պայմանագրի արևմուտքում ստորագրել։ Ոչ թե նամալ, որ արևմուտքը ճիշտ է բան Ռուսաստանի հետ, այլ որովհետև այնտեղ ինքը քաղաքական ապագա ունի։ Որովհետև եթե նորից մենք վերադառնում ենք Ռուսաստան ազդեցությունը պահպանում է, իր այս հակառուսականությունը պետք է պատժվի, եւ ինքը անցանկալի է էլ քաղաքական էլեմենտը Հայաստանում ռուսական արտաքին քաղաքականության տեսակետից։ Սա է։ Հնարավոր է Սերզիկովը դա նկատի ունի, իսկ եթե Սերզիկովը դա նկատի չունի, եթե սահման չկա, ոչ մի խաղաղության պայմանագիր, պետք է ղոտով առանց սահմանի խաղաղության պայմանագիրը, դա իրականում պատերազմի պայմանագիր է։ Դե նույնիսկ Ադրբեջանում Ռուսաստանի դեսպաններ հայտարել, որ Մոսկվան պատրաստ է հարթակ տրամադրել Երևանի Բաքվին բանակցությունների համար, այն շարունակվում են այդ հայտարարությունները, կոչերը, բայց Հայաստանը դեմ է։ Այո, Հայաստանը դեմ է։ Ալիևը դեմ է Բրյուսելի հարթակին, չնայած ընդունելուց հետո։ Ալիևը խնդիր ունի, նա Բրյուսելին համաձայնվեց, Ալիևը խորամանկ կա։ Ես նույնիսկ նա ընտրությունները ճանաչել տվեց, ընդունեց շնորհավորանքներ, ոչ մի խնդիր չունի, Ղարաբաղը դատարկելա խնդիր չունի, հայրին կոտորելա խնդիր չունի, ունեցված կա Արցախի ամբողջ հետ 10 բան է, մոտավորապես 5-6 միլիարդի հետ ամբողջ ունեցվածքը յուրացիած խնդրի չունի։ Հիմա ինքը մաքուր է, ինքը Մոսկվային էլ է, պարս Եվրոպայինն էլ։ Իսկ Մոսկվային պարս չես, հայրը բավական ինչ են ուզում։ Իրանք իրաց չեն կարողանում պաշտպանել։ Մեզ ռուսներից հետ ունեն ռազմական, ստրատեգիական, քաղաքական պայմանագրեր, դա չեն ուզում կատարել։ Մեր երկրի ղեկավարին փաստորեն ասում են, չհամարձակվես Հայաստան գալ քեզ կձերբակալեք։ Այս սիտուացիայում արդեն բոլորովին պարզ է, թե ռուսերը ինչ պիտի անեն։ Պարոն Բագրատյան, Սոկարի ներկայացիչներ նախագահի խորհրդականը հայտարարություն արել մի համաժողովի ընթացքում օրեր առաջ Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, նա ասել էր, որ Զանգեզուրի միջանցքի բացումը նախ եւ առաջ միջնաժամկետ եւ երկարաժամկետ կայունության համար կարեւոր միջանցքային գործոն է, դա տնտեսական զարգացում կապահովի եւ բազմաթիվ հնարավորություններ կբացի Հայաստանի համար, երկրորդը Վրաստանի հետ միասին մենք կարող ենք մրցակցել միջազգային փոխադրումների համար տարածաշրջանային մասշտաբով, մեծացնել ընդհանուր գործողությունների ծավալն այս ոլորտում եւ խաղաղությամբ ու կայունությամբ վերջդնել հակամարտություններին եւ այսպես կուտեր տվել հայկական կողմին, մեսիջներ ուղարկել, որ այսուհետ տնտեսական աճ կլինի, նոր աշխատատեղեր կբացվեն եւ այլն եւ այլն։ Զանգեզուրի միջանցքի թեման դեռ արկախված է։ Այդ ամենը հիմարություն են։ Եթե ուզում են գազամուխ անցկացնել, թող անցկացնեն։ Միջանցքի ի՞նչ կապ։ Ուզում են ավտոճանապարհով Ադրբեջանից գնալ Նախճավան, թող գնան։ Հակառակն էլ մենք պիտի իրավունք ստանանք։ Բայց միջանցքը ո՞րն է։ Կատարել հիմարություններն ասած։ Ագրեսիվ, խորամանկ ագրեսիա։ Այսինքն իրանք ասում են, չէ, թող միջանցքը լինի, նոր ճանապարհը լինի։ Ուրեմն դուք Հայաստան եք ուզում, ախպեր։ Միջանցք այն բանից հետո, որ դուք լեկտիաբարի փակեցիք բանի միջանցքը, լավ չինի։ Եթե բայց արդեն լավ պատասխան տվես մի 15 օր առաջ Լավրովը։ Թե ախպեր ինչ միջանցք, ինչ բան, ճամփա տվեք, ձեր տամոժնան էլ դրեք, ձեր սահմանապահ ծառայությունն էլ դրեք։ Ինչի՞ չեն օգտվում։ Իսկ արեմուտ ասում ես միջանցքի շուրջ պետք է մտածել։ Ես երբեք չեմ մոռանա Դոգերթի խոսքերը, որ արդեն նախագիծը պատրաստ է Բաքվում։ Հայաստանի տարածքում ասնող ճանապարհի նախագիծը միացյալ թագավորությունն արել է Բաքվում։ Առանց Հայաստանին զանգելու, հարցնելու։ Այո, բրիտանացի պաշտոնյան հայտարարեց եւ հայկական կողմից որևէ մեկը Հայաստանի իշխանությունները չփչարձագանքեցին։ Ոչ մեկ։ Այնտեղ այն որ Բրիտանիան, այն որ դեսպաներ եկավ նախագահ, այն որ եկան 10 միլիոն դոլար դրեցին, ստեղծեցին Fly Arma ընկերությունը ստեղծեցին, հետո բանկրոտ արեցին իրանցից խոսքերով, որ սա բանկրոտ է։ Փակեցին հիմա։ Հա, հիմա փակեցին։ Փակեցին, այն որ փախավ գնաց, դու տեսա որ համակերպի։ Մի օր համակերպի դրա պատճառով փախավ գնաց, բայց այդ փողերը տվեց Նիկոլ Փաշյանը։ Դե թող իմ անդեղից ընենց անել, Դոգերտին ընենց խալած չուտել։ Թող մի հատ հայտարարություն անի։ Արմեն Սարգսյան կոչվածը։ Իդեպ Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Եվդակիմովը հիշեցրել է, որ անցյալ տարի Բաքուն եւ Թեհրանը Իրանի տարածքով երկաթուղու կառուցման պայմանագիր են ստորագրել, հա, եւ ասում է, որ ավելի 60 կիլոմետրի մասին է խոսքը, երթուղին ավելի բարդ է, բայց այս աշխատանքներն արդեն ընթանում են։ Այս բոլոր տարիներին Ադրբեջանի եւ Նախիջևանի միջեւ ավտոմոբիլային բեռնափոխադրումները անցնում էին Իրանի տարածքով, ըստ այդմ ասում եմ, մենք կարողանանք Ռուսաստանից Թուրքիա ապրանքներ տեղափոխել Ադրբեջանի, Իրանի եւ Նախիջևանի տարածքով։ Հայաստանը
չկա, հա, ոնց որ էստեղ էս ամեն ինչում, ոչ մի նախագծում չկա, ոչ մի պրոյեկտներում Հայաստանը չկա, Հայաստանը դուրս է մնա։ Իրանն ու Ռուսաստանը նկատի ունելով հարցի նրբությունը, Ռուսաստանը չի պնդում միջանցք Հայաստանի տարածքով, հասկանալով, որ Թուրքիա հետ կարող են վատ անկը կալի, բայց եթե մենք շարունակում ենք այս հակառուսական ռետորիկան, Ռուսաստանն ասելու է թքել եմ ձեր վրա էլ, պարզ չի դրան գնում։ Բայց այդ իդեպ այդ խոսքերը վկայում են, որ լավ պրինցիպ է, մենք ստեղ առանց Հայաստանի յոլա գետանք։ Դե այդպես էլ եղել էր, այդ արել են տարբեր առիթներով։ Խոստովանությունը, որ պրոբլեմ չկա Ադրբեջանից Նախճեվան ապրանքներ տեղափոխելու, պրոբլեմ չկա։ Իրանը առանց մաքսային վերահսկողության թույլ է տալիս այդ բեռնատարները գնան։ Հանուն մեզ անում Իրանը։ Դե ասվել էր ադրբեջանցի պաշտոնյաների, այդ թվում Ալիևի կողմից, եթե Հայաստանը քանի որ չի համաձայնում, մենք կարող ենք անել Իրանի հետ առանց Հայաստանի։ Չէ, բայց հիմա փոխեցին, ասին Իրանն էլ պիտի լինի, բայց Հայաստանն էլ, դավայց այդ, ստորագրել եք, ինչի՞ չի, իրանք կարծում են նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետից, որ Փաշյանը ստորագրել է։ Անխոչտը ճանապարհներ Զանգեզուրի տարածքով։ Բայց Փաշինյանը հիմա ասում է, կա այդ պայմանագիրը։ Նոյեմբերի 9-ի ասում է, Եռակողը կա։ Նոյեմբերի ոնց ասում է, կա։ Չէ, հա կա, խախտվել ասում է։ Դու դուրս եկել ես, ի՞նչն է կախվել։ Դու դուրս եկել ես, հայտարարություն արել ես, որ դուրս ես գալի, չէ։ Չէ։ Բայց ո՞ւմ ես մուտիլով կանում։ Էլի Ենոք Հավան գյուղի մուտիլով քեկա եկան դառնա պետական քաղաքականություն, գյուղական մտածելակերպով։ Էս ո՞նց ասես բաները։ Տղա ջան, նոյեմբերին հայտարարությունը դուրս արի։ Համարձակություն ունես։ Ինչի՞ չի դուրս գալիս, բա։ Հետ հենց որ այս միակ փաստաթուղթն է, որը ստորագրվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որտեղ Ադրբեջանը դրանով ճանաչում է ինչ որ Հայաստան։ Ինքը լավ հասկանում է, որ այդ փաստաթղթից եթե դուրս եկավ, Ադրբեջանը ձեռքերին ազատություն է տալու։ Այսինքն դա հրադադարի փաստաթուղթ է, այս պահին գոյություն ունեցող։ Այո, կողմ է։ Ահա։ Այդտեղ Ադրբեջանում է դա ստորագրել, մեր հետ, չէ՞։ Ահա։ Ուրեմն մեզ որպես կողմ է ճանաչել։ Ուրիշ թուղթ չկա, որտեղ Ադրբեջանը Հայաստանի կողմը ճանաչում ընդհանրապես։ Սա թե չէ մեծ մի խոսա Փաշինյան, դուրս արի այդ պայմանագրից։ Այդ պայմանագրի մի կետն այդ ճանապարհի մասին, մնացած Արցախի մասին է, ոչ Արցախ կա, ոչ Լաչինի Միջանցք կա, ոչ մի բան չկա։ Փաշինյանը օրեր առաջ նաև խոսել էր, մի բացահայտում էր արել, որը ներկայացվեց որպես շատերի կողմից մեկնաբանվեց որպես խոստովանություն, որ ասում է Ադրբեջանի հետ Հայաստանը ունի ուժիչ կիրառման ստորագրված փաստաթուղթ, հա։ Սա ինչի մասին է խոսում, այսինքն ձեր կարծիքով, որ ինչ փաստաթուղթ է ստորագրվել։ Չգիտեմ։ Այսինքն իրենք իրար հետ ինչ որ բան է։ Մեզ հայտնի չի, հասարակությանը չեն էլ տրամադրել այն փաստաթուղթը, որը ստարգրվել է 2021 թվականի հունվարի 11-ին Մոսկվայում։ Կարող է տեղը տես կետ կա, չգիտեմ։ Մնացած արդեն թող ժողովուրդ հարցնի, ասի ինձ ջան, ասում ես, որ ես քեզ ընտրել եմ։ Դու արդեն թղթեր ես վկայակոչում, պայմանագրեր, որոնք նույնիսկ որոնց մասին չես էլ ասել։ Բայց այդ դու ի՞նչ ժողովրդավար ղեկավար ես։ Այդ արդեն ժողովրդի գործն է։ Դու ես ման պատկերացնում ես նախկինների օրոք։ Ես օրինակ հիմա ես կարծում եմ, որ խոսքը ասել է, կարող է չկա էլ այդպես թող։ Դե չգիտեմ հիմա դա ինչի մասին է խոսքը։ Դե ոչ ոք չգիտի։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ինչ է ստորագրում, ինչ է պայմանավորվում։ Հայաստանի Հանրապետության հարկատունները չգիտենք ինքը ինչա ստորագրում։ Նաև ռուսական կողմից տեսակետ էր հնչել Արցախայության վերադարձի մասին, երեկ էլ արտգործնախարար Վարդան Օսկանյանը խոսելով այդ հարցի մասին հոտված էր գրել, գրառում էր կատարել, ավելի ճիշտ սոցիալական ցանցի ռեժում, ասում է տարածաշրջանային եւ միջազգային բոլոր խաղացողները կողմ են Արցախայության վերադարձին։ Բոլորին հետաքրում է, որ Ղարաբաղի շուրջ խաղաղության ստորագրումը գոնե նվազագույն կայունություն ունենա։ Սրանից կարելի հետևություն անել, որ անպայման կլինեն երկրներ ու կազմակերպություններ, որոնք կնպաստեն այս հարցի շուրջ միջազգային երաշխիքների ձևավորմանը, նույնիսկ իրար հետ հակադրության մեջ գտնվող ուժերը։ Ռուսական կողմից էլ տեսակետ հնչեց երեք այդ կապակցությամբ։ Փաշինյանը չի ուզում այդ հարցով զբաղվել, առհասարակ չի անդրադառնում։ Ինչ հնարավորություններ կան Արցախայության։ Հիմա ինչ որ բաներ են, եվրոպական որոշ երկրներ ինչ որ օգնություն են տալիս, չգիտեմ ինչ են տալիս, բաժանում են Արցախայության, այսպես ցակուցրիվ այդ մարդիկ անտուն անտեր ծանր պայմաններում, Փաշինյանին ու նրա թիմին առհասարակ չեն հետաքրում այդ խնդիրները։ Ինչ կարող է տալ։ Ինքը Ալիևը վստահ է առանձին պայմանավորվածություն ունեցել, այսինքն առանձին ո՞նա հենց
2022 թվականի հոկտեմբերի 7-ին Պրագայում ուրախ էր։ Ինքը մտածում էր, որ ես Ղարաբաղ հարցը, եթե ես Փաշյանից վերացնեմ, այսինքն Ղարաբաղը վերացնեմ, Ադրբեջանը կմեղմանա եւ հեշտ հանգիստ կապեն։ Ընդհակառակը Ադրբեջանի խորժակը մեծացավ։ Եթե վաղը մենք ցեղասպանությունը մերժենք հրճակագրում հիշատակված 1989 թվականի դեկտեմբերի 1-ի համատեղ որոշումը, ՀԽՍՀ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղ խորհրդի որոշումը, ապա Ադրբեջանը խորժակը ելավել կմնա, ոչ թե կլինի խաղաղություն։ Սա իմիջալյուց։ Հայաստանին դա ձեռք չի տալիս։ Հայաստանը ստանում է, ինչա ստացվում, որ եթե մենք վերադարձենք փախստականներին, ապա պետք է երկարացվի ռուս խաղաղապահների մանդատը։ Այդ խաղաղապահները այսօր լսվում են Հայաստանի տարածքով։ Աղդամի չի գալի իրանց ուտելիքը, Բաքվի չի գալի, Հայաստանով է գնում, դատիպման բարվում։ Հասկանում եք։ Եվ ուրեմն այստեղ ռուսների բանը իշխանությունը շարունակվելու է։ Փաշյանի համար դա անընդունելի է, որտեղ ինքը որպես կերպար անընդունելի է ռուսների համար։ Դուք կարծում եք այնուամենայնիվ ռուսները նույնիսկ 25-ից հետո դուրս չեն գա։ Եթե այնտեղ վերադառնան թեկուս 1000 հոգի, նրանք երբեք դուրս չեն գա 25-ից հետո։ Եվ մինչև մյուս տարվա նոյեմբերի 25-ը կարծում եմ, որ հնարավորություն կա առնվազն 2000 հայեր տեղափոխելու Լեռնային Ղարաբաղ։ Եվ միջազգային խաղացողները դրան կնպաստեն, ինչպես նույն Օսկանյանն է ասում։ Հիմա հայտարարում են կնպաստեն միջազգային խաղաղությունը պրոբլեմ ունեն ռուս խաղաղապահների հետ, բայց նրանք այդ մոմենտը լռում են։ Միջազգային խաղացողները ըստ էության ցույց են տալիս, որ ծայրահեղ դեպքում համաձայն են նույնիսկ ռուս խաղաղապահները մնան։ Թեթևակի կոնսենսուս կա այդտեղ։ Մամագրացյան, Ալիևը անդադ որ խոսում է ռևանշիզմից, ումից է վախենում։ Ինչից։ Ռևանշիզմից։ Հայաստանի ապագա իշխանություններից։ Ալիևը Հայաստանը իրենց բնորոնանից։ Աճելի է, չէ՞։ Ալիևը շատ լավ վախենում է, որ 10-20 տարի հետո նավթը վերջանում է գազը։ Շատ լավ հասկանում, ինչ ալելու Ադրբեջանում։ Ալիևը նայմա, ինքը ժամանակ ընդանի կլի։ Մաքսիմում 25 տարի, հələ 20 տարի հետո կվերջանա։ Ալևը չի կատարելու իր խոստումները Եվրոպայի առաջ, նա այդ գազն ու նավթը չունի։ Այդ նավթամուկները կառուցել են մի 5 տարի հետո կիսադատարկ են մնալու։ Եվ բարձա, որ հայերը մտածելու են իրենց հողի մասին։ Ալևը ուզում է հիմա քանի ուժեղը քոքահանանի հայերին։ Հայերին քոքանելու միակ ձևը հայերին ոչ միայն Ղարաբաղից վրընդելն է, այլև Հայաստանից վրընդելն է։ Ու Սյունիկով պրծնեն լավա։ Սյունիկով պրծնենք լավա։ Էս Ալիևը մտածում, շատ հանգիստ, շատ տրամաբանական հաշվար կան։ Կամ թուրքերը այսօր, ես ձեզ հստակ բան ասեմ, հետաքրքիր բաներ ասեմ։ Թուրքիա արևելքում Անատոլիայում զարգանում է տնտեսությունը, քրդերը բավականին լուրջ ուժ են դառնում։ Բայց մենք ժամանակ Թուրքիա արևելքում քրդերի տեսակարգը շարունակում աճել։ Քրդերի դեմոգրաֆիական աճը Թուրքիայում ավելի բարձր է, քան թե Թուրքիայում։ Ուրեմն այն ինչ որ կոչվում են Արևմտյան Հայաստան, մի օր կարող է լինել Քրդստան, Վան մայրաքաղաքով։ Հասկա, իսկ ինչպես կպայեն քրդերն ու հայերը իրար հետ այդ ընթացքում, թուրքերի համար հարցական, դրա համար ցեղասպանության շխտումը Թուրքիայի համար կարևորագույն հարց է։ Բայց նույնի սահմանության փոփոխությունից հետո երեք մատի կոմբինացիա, թե Թուրքիան կբացի սահմանը, ոչ մի դեպքում, դա վտանգ է, դա կարող է բերել քրդերի ու հայերի մերձեցմանը։ Կներեք, Թուրքիան ինքն է փակել այդ սահմանը, եթե ուզեր վաղուց կբացի։ Իհարկե։ Այնպես որ եթե փոխենք սահմանությունն էլ հաջողանանք նրանց, կկործնենք ոչինչ չստանալով։ Խաղակարդ կկործնենք առանց որևէ բան ստանալու։ Այս հասարակ հաշվարկները կառավարությունները էլ պետք է կարողանան անել։ Բամբագրացյան նոր տեսա, որ Օբրայն ամերիկացի դիվանագետն է հայտարարություն արել այս կապակցությամբ, ասել է, որ մենք փորձելու ենք մերձեցնել Երևանի եւ Բաքվի դիրքորոշումները։ Կարծում եմ, որ այս լարվածությունը մեկ անգամ եւս վկայում է ավելի ակտիվ դիվանագիտական ջանքեր գործադրելու կարեւորությունը։ Այնպիսի տպավորություն է, որ այս ագրեսիան, որ Ադրբեջանի կողմից եղավ եւ Հայաստանի իշխանությունները այնպես փաթոթավորեցին, որ ամբողջ մեղքը գցեցին հայկական կողմի վրա, Հայաստանի իշխանությունների թեթև ձեռքով եւ ադրբեջանցիների հետ նույն քարոշությունն էին անում։ Հիմա փաստորեն ստացվում է, այս տեղի ունեցածը օգտագործում են խաղաղության պայմանագրի ստորագրումը արագացնելու համար։
Iarcă mărțacțiun ca America e Rusastani mici. Haotan pe mânăghi are găsne. Sincă în ieri cu cohmine, stasume zer pe talise. Hasarac bane muzumasel. Hasarac bane, hasarac. Rea. În nesunic, tocul zavana ca ce am asumat tocul zvor. Hana pe ta canel că gănești hanța naștă. Mi-ați al nangneru? Aiu. Uhar tocul sau hana pe ta canel, zărnei luvarna lui Narafain cu case probleme. Tu ce cască, nu? Umeta pe gânăl, haut, am pe mâna gri. Ce cască, nu? Inci pe cascușanal. Hai, tare, în acea trampă. Ucraina ca patria spun verge. Hai, tare, în ce vor? Hana pe tacan, așa ta vede pasiv în linele lui Harafa în Caucasul. Trampi ne tac, cum mai Israel, nu? Bane, Taiwan. Bă, ce le sunt nici asum? Asta e ca și cum ai mai mânăghi istoria grele, aran samane ce ana celui, uma pet, că te ultime cel mai naluia. Sevri, nu man, pai mai mânăghi ne ultime și mânăce, așa că nu vrei. De pe ce MPS ce vor, Trump idir, că e șat ujeren, aio, Biden. Sati, nori ce masu, meca, ce a avut atenție? Aveli meca când te Biden, ce știa? Ha, vor, globalist, nu e ca partven. Ai simt că ne spise, nu e nimic, că e derivat, sa? Aio, e să mi-e sasu. Vă duc să hașu ce carnă? Și ce ăsta e tot? Trump ne-l-a pochvelit, urte Tarikov ce e, ca o canal arăta drumul. E vava naba nu risc democrat ne gane și hanțan. Bă, tu ca să aș fi când stabil voce și ca. Vor da ca stabiliți. Europa e, e să întruțiune în lup și ar mușel cilne lup. Mici stabiliți ca. Franța e mai cu tare arăta Macron intervenie. E stabiliți că le rus asta. Ca că. Manamat, banii patriazmi. Am dat bani, ajung avort, ce trebuie, ce muzic, da, ajung avort, cam ajung avort, cam. Păi tu ești cam, ești hasarac, bani, aș fi ce sar. E dar mai gricurian, ne vorbim, scos, mă te haut, sunt birta, ca gână, nirkinat. Cam haut, am palma, ne ghidistoa, gurile, cu dreanțe, tu oamenilor, li se încore, hingoghi spanume. Cu adrbegeană, ce să-l ies durse ca haut, am palma, aici. Palma, ne ghidimești, mă n-am luat spanelul. Am bagațean, Rusastanul mântruțiunei ce tu nu ești ca în hate să pet ce ha, puțin e hahtana ca în haite linelu. Inci te ricune na, hai rusa ca în harabeliuțiunelu. Rusastanii hara cu ca să încalcă ca în cenă, mi poker a velicu jagana, mi poker, bați voi ce avel ca între mi poker. E el a velicu jagana, e te ca față le te inși pe se îngorțele Ucraina care a zmeceacat. Ես պայդրությամբ Ռուսաստանը պայքարում է, որ եւ Ադրբեջանը եւ Հայաստանը մնան իր տրամադրության տակ։ Հայերը են կարծիքը թե, «Վա, դուք հələ կտեսնեք Ադրբեջանը Թուրքիան եւ Լիվանը, Ռուսաստանը դտես չի նայում այդ հարցին»։ Հայաստանի հետ ավելի փոխհարաբերությունները կտրուկ կլինեն։ Որոշակի ասեմ։ Ես չեմ ասում կլավանա թե կվտանակը, որոշակի ասեմ, Ռուսաստանը ստիպված կլինի որոշակի ասել, որտեղ հարավային Կովկասում հետակա քաղաքականություն շարունակելու համար նա պետք է հայկական ղեկավարության հետ ինչ-որ 5-10-15 տարվա բաներ կարողանա պայմանավորվել։ Կամ կպայմանավորվի Նիկոլ Փաշյանը, դե Նիկոլ Փաշյանը կդառնա մոլի ռուսամոլ, իսկ Նիկոլ Փաշյանն ասում է թողեք իշխանության ամեն ինչ կարամ դառնամ, չնայած կգերադասեի արմուտք է դինել։ Այդպես ասում Նիկոլ Փաշյանը։ Կամ դե որ իզմեր չունի, բա ինչ։ Կամ էլ Նիկոլ Փաշյանը, Նիկոլ Փաշյանը պիտի հեռանա։ Ռուսերը պետք է պարտնոր, որը կգնա արդեն որոշակի ծրագրերի։ Խոսքը վերաբերում է ռուսների ռազմական ազդեցության մեծացմանը, որտեղ ռուսները Հարավային Կովկասը չեն զիջել։ Այսօր Հարավային Կովկասը ունիկալ է, ինչ ունի այն նշանակությունը, ինչը չուներ 20 տարի առաջ։ Հարավային Կովկասը կամուրջա Ռուսաստանի եւ Իրանի միջև։ Առաջինը այդ կամուրջը կառուցվում է Ադրբեջանի միջոցով, կարող է կառուցվել Հայաստանի միջոցով։ Եթե լինեն նորմալ իշխանություն։ Ռուսաստան-Իրան դաշնակցությունը օրեցօր ուժեղանալու է։ Սա պետք է հաշվառնել։ Դամ պետք է ավելանել նաև, որ նա Չինաստանից Պակիստանով բոլոր ճամփեգը գալիս են դեպի Իրան։ Եվ արեմուտքի բաները, որ եւ որ սրեցին մի պա Պակիստան-Իրան հարաբերությունները, շատ շուտ հասկացան երկու երկրները, որ դրանց պետք չէ պայմանավորվեցին։ Բելուջների այդ բանը։ Պարոն Բագրատյան, բայց կարծում եք ուղղակի այդքանով կսահմանափակվի Փաշինյանը, որտեվ չի բացառվում նույն արդեն ռազմաբազայի հարցը հստակեցնի, տեսնում եք Բորելի մյուսների հայտարարություններից, ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների հայտարարություններից, որ ասում են ճիշտ ճանապարհով է գնում, հա, արտաքին քաղաքականության առումով։ Բորելը
Ova borele, hunis seto borele chilneli. Haskatsa, de prima paimanaka borele chlini, mius borele kga. Yes nishanem asum. Nenk asmen chisht ughutyamp e gnum. Ha, kartesen vor kerkesum kenthanu Azerbaijan banitegh chi dnum, nurish banaktsum chi gnum selum banitegh chi dnum. Nenk portsumen hayerin, vochish chtalov hayerin, Pashyani mijotsov larel ndem Rusastani yev hayeri hashvin unenal te kashir Azerbaijani hashkum. Borelnere chen linelu, mishele chen linelu hunisin. Yes chem asum evropakan integratsian skhala, bats endeq urish kark kanonen. Evropan khandvelu shemina, yerku yerkir esor Hungarian Slovakian kaskatselu antamnerin hamarvum Evropayum. Haskanumek. Evropan zbagvelu ite gortsov, yev Evropan mezin shat heru e. Rusastan entakarak zbagvelu e Harafayin Kovkasov, yev Hayastan arach aselu asens, hayer, uremen atsek. Harafayin Kovkasov mes petka, mes petka Iran. Mes petka vor Vra lav că le vor irectel et gătzi meci mâna, QC Sara, voște are mult care vel gătzi meci. Păi care tu nu scac. E de cum ies Azerbaijani vrea, stav ca între nelu, e vete Azerbaijani gazez gravi, ba mă grav mă tu gravi. Ies piti fixem, deci mahtabar vor duc, dar țele moli ha carusa cam pe tuciun. Իսկ հնարավոր է, որ այս ընթացքում բացի սահմանադրությունից եւ այնպես պահանջներից, որտեղ անդադար ավելացնում է, դա այդ օրինակն է բերում, որ կարծես կրկեսում են, որ կենթանում վարժեսնում են, ինչ որ բան է անում, հետո շաքար են տալիս, սապոչ խաղացնելով, հետո հաջորդ հրանգին է սպասում հաջորդ շաքարին, այսպիսի հարաբերությունն է Փաշինյանի եւ Ադրբեջանի, Թուրքիայի եւ արեմտքի որոշ երկրների հարաբերությունն։ Հիմա կարա պահանջ դնի Ադրբեջան, օրինակ ասի, չպիտի ատոմակայանը չպիտի լինի, պիտի փակվի այս հարցը։ Խնդրեմ, որովհետեւ նրանք արդեն խոսում են էկոլոգիական հարցերի մասին, էլի կեղծ էկո ակտիվիստների, Հայաստանի հասարակական կազմակերպությունների միջոցով, իբրև թե էկոլոգիական միջակայացումներ կան, այո, հանքերի հետ կապված հայտարարություններ են անում, տեսնում եք Ալիևը քարտեզներ է պատրաստում հանքարդյունաբերություն մեր ռեսուրսների հնարավորություններն է չափում, տեսնում եւ այլն չափագրումներ են անում, չեխական կասկածելի ընկերություններ Հայաստանում, որ այդ ինֆորմացիան չգիտենք ուր է գնում եւ այլն, այսինքն իրենք կարող ասեն հանքերը չպետք է շահագործվեն Հայաստանում, ավտոմակայան չպետք է լինի, ռազմաբազան պետք է դուրս գա, կարող են չես հարցերը առաջ քաշել առաջիկայում, արդեն իսկ մենք տեսնում ենք, ասած եք մենք չպետք է արտանանանք անտոտ հարց կար առաջ քաշի, հետո ինչ, մենք սուվերեն պետություն ենք, հա, որ արդեն կասկածում ենք, ես էլ իրաստան չեմ, հենց որ սուվերեն պետություն ենք, ես էլ իրաստան հարց կարող եմ առաջ քաշել այն ախտոտումը, որ իրենք անում են Արաքս գետը Նախճեվանի տարածքում, որ հետո գալիս է մեր տարածք, Մեղրի, հայ-իրանական սահման։ Հա, բայց ո՞վ է Հայաստանից ասողը դա։ Հայաստանի իշխանությունները ասում են, դա։ Դրա համար ասում եմ, այստեղ որպեսզի Հայաստանը այլ ավելի դրությունը չվատանա, արդեն անելանի չդառնա, պետք է իշխանապողությունը եւ Փաշյանին պետք է հեռացնել իշխանությունից։ Եվ դրա համար գոյություն ունեն քաղաքական միջոցներ եւ խնդրեմ եկեք բան փետրվարի 20-ին 16:30 ազատություն հրապարակը միասին շարժումը քաղաքական հանրահավաք երավիրում եկեք չէ կործանվելու եք մի ներքին հանդել Երևանն է դառնալու դե քաղաքացուն ասում է եթե սահմանադրության փոփոխությունը կողմ չքվեարկեք մեզ չաջակցեք հա փաստորեն դուք նպաստելու եք որ Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա ո՞տ են ասում Ադրբեջանը կարծակվի Հայաստանի վրա, եթե սահմանությունը փոխվի եւ մեր պատմական հիշողությունը այնտեղ ցանվի։ Ճիշտը սա է։ Արդեն ժողովրդն է որոշում, լսել Փաշյանին թե մեզ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, ինչպես միշտ, հետաքրքիր զրույցի համար, հարգելի ռադիտող իմ հյուրներ, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը կհանդիպենք հաջողություն ձեզ։ Thank you.